օրենքի նախագիծը։ Զուզունա քայքայիչ նյութերի եւ տորոցված այլ գազերի Իր ժպիտով կասկածելի տպավորություններ է տորոցում նախարար դարձած հայկական ժամանակի կայքի համակարգողի նախկին օգնականը։ Այո, այո, Սիմիդյանի հաջողության ուղին այդտեղից է սկսել։ Առաջի անգամ էր, բայց հիմա էլով է հիշում, ով որտեղից է։ Օրինակ, պատգամավորական երթման տեքստը։ Անել ամեն ինչ քաղաքացիական եւ համերաշխության Կմկմալով կարդացող այս նոր ԿՊԱ-ականը Հակոբյան ազգանունով ասում է Աննա Հակոբյանի հետ ազգակական կապ չունի։ Ես ազգակական կապ չունեմ։ Աշշապատ ազգային ժողովում ազգանունների ստուգաբանության հույժ կարևոր հարցեր էին քննարկվում։ Տիկին Մանուկյան, ճիշտ եմ չէ՞ ձեր ազգանունը ասում, հա։ Գրեթե 4 տարի ազգանունը անհայտ պատգամավորի դեմքից ակնհայտ երևում է, որ լավ էլ գիտի ընդդիմադիր գործընկերոջ ազգանունը։ Ինչ վերաբերում է Տիկին Ստամբուլյան, Ստամբուլ, լավ է, ոչմ ման, շնորհակալություն այս խանը։ Սա բարձր, շատ բարձր մակարդակ է Ծովինար Վարդանյանի համար։ Նրա Երևանի ավականու անդամ քույրը այս օրինակ իրավիճակում կսպառնար ականջ ծամել։ Մեկ ու կես ժամ հարց են տալի, ներվերս գնաց։ Ավականու անդամները։ Ոյ։ Ինչպես մի ԿՊԱ-ական կասեր, լուլու, լավ է։ Երկնիշ տնտեսական աճ էկոնոմիկայի նախարարը գուցե իր խաղացած երջանիկ ֆերմայում է գրանցել։ Պարոն Քերոբյան, որովհետև օֆլայն աշխարհում ասած կատակ է արել։ Պարոն նախարար, ինչ եք անելու, եթե երկնիշ տնտեսական աճը չապահովեք միջոցով վերջիջել։ Հրաժարական եմ տալու։ Դա կատակով արած այդ արտահայտությունը։ 27% աղքատություն ունեցող երկրում մարդիկ կորցրել են հումորի զգացումը։ Լավ է, պարոն Քերոբյանի ես եմ արգելել հրաժարական տալ։ Եվ ես կորոշեմ յուրաքանչյուր նախարար եւ կառավարության անգամ ինչքան կաշխատի եւ ինչքան չի աշխատի։ Բռնապետություն լավ է։ Ուժեղական ժողովրդավար։ Օտարերկրյա ներդրողները ավելի հեշտ կկարողանան բիզնես անել Հայաստանում։ Անդիմադիրները գուշակում են, որ երկրից են ներդրումների սպասում Ստամբուլ-Երևան չվերթը բացած Ստամբուլյան ազգանունը ծաղրողները։ Լավ է։ Ոչ մի անձնական բան, պարզապես բիզնես։ Սահմանը բացվի, թուրքերի կբուժենք, փող կաշխատենք։ Այդտեղի բնակիչները կապ չունի ազգությամբ թուրք են, թե ովքեր են, նրանք հնարավոր է, որ Գյումրիից օգտվեն։ Իրենց կասկածում են թուրքասիրության մեջ, բա ոնց մարդ ափերից դուրս չգա։ Ոչ, ես ափերից երբեք դուրս չեմ գալիս։ Կարա։ Շատ հանգիստ էի վերաբերվում, ուղղակի։ Ուղղակի։ Կանեմ են ինչ որ կուզեն։ Պարոն Շարունակ։ Մինչև պարոն Շարունակը կարշակի, դեժավյու եղավ։ Ինչ որ պետք այն էլ բանակցում ենք։ Կանեմ են ինչ որ կուզեն։ Այս ընթացքում առաջին հայացքից ուսապարկի չեն ամանվող իշխանական պատգամավորը փորձում է բացատրել, ինչ է հարասերը, որ բոլորովին էլ բոլորին սիրողը չէ։ Հոգեբանական հարասեր, հասկանում եք այդ։ Ով ոնց, բայց ազգային ժողովի նիստերին հետևող լրագրողները հաստատ գիտեն, ինչ է հոգեբանական հարասերը։ Նրանք լրագրողներ չեն, նրանք վերբալ մարմնավաճառներ են։ Հետաքրքիր է, անգլերեն բառեր իմացող պատգամավորը լսել է գորկու հատակումի մասին։ Ալեն Սիմոնյանը 120 000 դոլարով 4 ամսում 7 երկիր է գնում։ Շշուկներ կան, որ կնոջ հետ բիզնես դասով։ Ալփի Դավոյանը Քոչարյանի գիրքը չի ավարտում։ Ոթուս պատրաստում եմ իմ տեղի համար։ Սրտնեղած բացականչեց նա։ Կանեմ են ինչ որ կուզեն։ Նորենքի նախագիծը։ Այս շաբաթ այս ազգային ժողովում հայտարարվեց, որ պատերազմում 3809 զոհ ունենք։ Եվ թիվը վերջնական չէ։ Լիլիթ Մուրադյան, Արմենապրեսյան, Հայլուր, Կիրակի։